Ագրոբիզնեսի ուսուցման կենտրոն կամ Dream Lab երազանքի լսարան, նորաստեղծենյակը ագրարային համալսարանի միակ նորությունը չէ։ Loft ոճով, որը ենթադրում է, որ ուսանողները այստեղ պետք է իրենց զգան հանգիստ եւ ունենան համապատասխան տարածք խմբային աշխատանքներ կատարելու։ Կատարվել են կառուցվածքային փոփոխություններ, օպտիմալացվել են ֆակուլտետներն ու ամբիոնները։ Կստեղծվի թեստավորման կենտրոն, կներդրվի դուալ համակարգ։ Ուսանողները մեկ ամսի արտադրական պրակտիկա կանցնեն գործատուների մոտ։ Երբ որ ավելի ակտիվ վերապատրաստման ծրագրեր անեն, այս գիտական կենտրոններից իրենց գաղափարներով ավելի շատ ծրագրեր կծնվեն միջազգային գործընկերների հետ աշխատելու համար։ Բազմաթիվ ծրագրեր իրականացվում են բարերարների աջակցությամբ։ Բարերարների ներգրավումն ըստ վարչապետի լավ է, բայց հաշվի առնելով պետական միջոցների ավելացման միտումը, պետք է ըստ առաջնահերթության ծրագրերը ներկայացնել նաև կառավարություն ու ստանալ ֆինանսավորում։ Պետական գործառույթներ կան, որ կառավարությունն անում, մենք մտածեցինք, որ դա պետք է գյուղակադեմիայում պատվիրակվի այդ գործառույթը, եւ այդ ամբողջ միջոցները կենտրոնացնենք այստեղ եւ գնանք առաջ։ Ձեզ նկատուն եմ եկեք տենց մտածենք, էլի որ մենք պետք է ոչ թե սենց դե կտոր լավ ես մի լսարանն է սարքեցինք, հիմա տեսնենք, էլի մարդ կգտնենք, որ մի հատ էլ լսարան կգտնենք։ Բայց սա պետական նշանակության գործ է, պետք է պետական մակարդակով արվի։ Ծրագրի ընդհանուր արժեքը 300 միլիոն դրամ է։ Գիտական ներուժը ինտեգրել տնտեսությանը, սա է, որ շեշտադրում է համալսարանի ռեկտորը, կարդիականացնեն Բալահովիտի ուսումնափորձնական տնտեսությունը։ Ապագա գյուղատնտեսների համար կստեղծեն նաև խելացի անասնաֆերմա, մեծ հույսեր են կապում գինու տուրիզմի եւ ուսուցման կենտրոնի հետ։ Մեր գյուղատնտեսության ոլորտում ամենամեծ խնդիրն է, որ մարդու կյանքը ձևակերպվում է այսպես, չարչարվում ենք, բայց արդյունք չունենք։ Եվ մեր ամենակարևոր խնդիրն է, որ օգնենք մեր գյուղացիներին, որպեսզի նախ այդ չարչարանքը դառնա աշխատանք։ Վարչապետը կարևորում է մասնագիտացված բուհի եւ գյուղ ոլորտի կապը։ Բուհի փորձագիտական ներուժը նրա պետք է ներգրավված լինի գործադիրի աշխատանքին։ Համալսարանն այժմ մտածում է մարզերում լուծել մասնագետի խնդիրը՝ գյուղատնտեսից մինչև անասնաբուժ ու գինեգործ։ Մենք պետք է իրոք այդ կողմնորոշումը տարածենք դպրոցներում, որպեսզի աշակերտները պատկերացնեն, որ ագրոնոմ լինելով իրենք կարող են բարձրացնող աշխատանք գտնել։ Ռեկտորի խոսքով իրենց նպատակն է աշխատաշուկայում բարձրացնել բուհի շրջանավարտների պահանջարկը, իսկ համալսարանը դարձնել ագրոտեխնոլոգիական գերազանցության կենտրոն։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր։